փոփոխման ենք ներկայացնում 17 թվականի հուլիսի 5-ի ընդունված 17-25 թվականների զարգացման ռազմավարությունը Հայաստանի Հանրապետության, որտեղ մեկ կետով ֆիքսված էր, որ յուրաքանչյուր տարի փետրվարի 15-ին մարզերը պետք է ներկայացնեն իրենց տարեկան պլանները ռազմավարության և այն պետք է հաստատվի։ Այս տարի այդ ժամկետը մենք տեղափոխել ենք ապրիլի 15, քանի որ մոտ 1.5 ամիս կառավարությունը վարչապետի գլխավորությամբ շրջագայել է մարզերում, տեղերում լսել է հաշվետվությունները, որից հետո այն պետք է հաստատվի։ Հաջորդ տարիների համար այդ թիվը կլինի փետրվարի 15-ը, խնդրում եմ հաստատել։ Կառավարության գերատեսչությունները երբ են իրենց ծրագիրը տարվա տալի։ Հունվարի վերջ երևի։ Հունվարի 15։ Մարզպետները ինչ են փետրվարի 15-ին տալու։ Որպեսզի կառավարության ծրագրերը լինեն դրա հիման վրա, նաև իրանք բան։ Նայ, կառավարության ծրագիրը 5 տարվա կա, ամեն տարի մենք կառեկտիվովկաներ անելու ենք, որովհետև մեկը չի ասում, որ այդ փաստաթուղթը ենթակա չի փոփոխության։ Մենք այս տարի, որ ապրիլին ենք տալի, դա չի նշանակում, որ մինչև ապրիլ չգիտենք մեր անելիքները, ես առաջարկում ենք վերանայենք հունվարի 15-ին, ոնց որ ասում ենք ջրամատակարման խնդիրները աշուն ձմեռ պետք է լինի, և մենք ոչ թե տարին սկսենք գարունից, այ արդեն աշնան հասկանանք հաջորդ տարի ինչ ենք անում, նույնը մարզպետներին, հունվարի 15-ին վերջնական ծրագիրը պետք է լինի։ Դժվարություն չկա, պարոն վարչապետ, կա մի ընդհանրապես ռեալը պետք է լիներ դեկտեմբերի 15-ին։ Կա մի պրոբլեմ, որ հունվարից սկսվում է մարզպետների գնահատումը գերատեսչություններով, որը ժամանակատար պրոբլեմ է։ Ոչինչ, մենք կգնահատենք իրենց ախտանում, ինքը իրացրագիրը ԱՎՑ-ի փաստորեն վիճակագրության ծառայության տվյալները փաստորեն դուրս են գալիս։ Իրանք, պարոն Լոքյան, զուգահեռ պրոցեսներ են։ Ինքը կազմում է իր ծրագիրը, ինքը ինչ ուզում է։ 17 թվականը մենք առանձին գնահատում ենք, նախարարությունները նայում են, համագործակցությունը լավ է, լավ չի, ԱՎՑ-ն թվերը տալիս է հունվարի 15, իսկ այս տարվա վերջել հաջորդ տարվա ծրագիրը կասենք, որ դեկտեմբերի 15։ Շատ լավ, պայմանավորեցինք։ Այլ հարցեր, առարկություն, հաջորդ հարցը։ Օրակարգային 33-րդ հարցը Կոտայքի մարզի Հրազդան քաղաքում 30 հեկտար պետական սեփականության հողերը հանձնել համայնքի, որը պետք է տրամադրի պաստորեն խոշոր ընկերություններից մեկին, որը իրականացնելու է մինչև 10 միլիարդ դրամի չափով ներդրումային աշխատանքներ ջերմոցային տնտեսությունների ստեղծման համար։ Աշխատանքը մեկ մասով սկսված է շուրջ 10 հեկտարի վրա, լրացուցիչ 30 հեկտարի անհրաժեշտությունը ծագել է, որպեսի կարողանան գոյություն ունեցող հողատարածները միացվել, կոնսոլիդացվել և դառնալ մեկ ընդհանուր տնտեսություն, որը լուրջ ներդրումային ծրագիր է մեր մարզում։ Խնդրում եմ հաստատել։ Հարցեր, առարկություն։